Սա միակ անապատն է աշխարհում, որտեղ ջուրը ավելի շատ է, քան ավազը։ Անհավատալի է, բայց այստեղ կան շատ ձկներ և խեզ գետիններ։ Եվ դուք երևի չեք էլ լսել, թե որտեղ է սա գտնվում։ Ամեն անձրևային սեզոնին լճեր են գոյանում սպիտակ ավազի վրա, ստեղծելով զարմանալի տեսարան։ Ցերեկը այս վայրը վերածվում է հսկայական ջրաշխարհի։ Մինչև օրս առեղծված է մնում, թե ուր են անհետանում ձկները, խեցգետինները և այլ արարածներ, երբ լճերը ցամաքում են, և ինչպես են նրանք կրկին հայտնվում։ Շատ զբոսաշրջիկներ գալիս են այստեղ լողալու այս լճերում, քայլելու սպիտակ ավազի վրա, սահելու ավազը թմբերի վրայով և լուսանկարվելու։ Սա Բրազիլիայի հյուսիսում գտնվող Լենսոյս ազգային պարկն է։ Լավագույն ժամանակը անցկացնելու համար հունիսից օգոստոսն է, որովհետև անձրևային սեզոնի ավարտից հետո այս վայրը կրկին վերածվում է անապատի։ Կիսվեք այս տեսանյութով նրանց հետ, ում հետ կցանկանայիք այստեղ լինել։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։